«Կաթ դպրոցներին» ծրագրի շրջանակներում Երևանի եւ Լոռու մարզի 1350 դպրոցականներ իրենց օրը սկսում են մեկ բաժակ երեմյան անարատ եւ առողջարար կաթով։ Կաթը մեր դպրոցական առօրյայում շատ մեծ փոփոխություն էր։ Մեր դպրոցական առօրյան ակտիվ է, ինչ խոսք, սակայն կաթը ավելի ակտիվացրեց եւ նոր հետաքրքրություն էր մեր դպրոցական առօրյայում։ Նաեւ կաթը խթանում է երեխաների շփումը եւ երեխաները բացի կաթ խմելուց հնարավորություն են ունենում շփման նոր եզրեր գտնել։ Կաթը իր մեջ շատ օգտակար բաներ է պարունակում՝ կալցիում, յոդ, Դ վիտամին եւ այլն։ Ես սկզբից կաթ այդքան էլ չէի սիրում, քանի որ ինձ այդքան էլ դուր չէր գալիս, բայց փորձեցի մի անգամ երեմյան կաթը եւ ինձ դուր եկավ։ Ես ամեն անգամ կաթ խմելուց հետո ավելի շատ առույգ եմ դառնում, էներգիայով լի եմ լինում, դասերին ավելի ուշադիր եմ լինում եւ ավելի շատ հարցերի եմ պատասխանում դասերի ժամանակ։ Ինձ համար ավելի հաճելի է խմել կաթը, իմանալով, որ նախ համեղ է, նախ առողջարար է եւ ես չեմ փչացնի իմ առողջությունը օգտագործելով վնասակար նյութեր, այլ կխմեմ կաթ, որպեսզի լինեմ առողջ եւ էներգիայով լեցուն։ Նախագիծն իրականացվում է Պարենի համաշխարհային ծրագրի, Եվրասիական զարգացման բանկի եւ Երեմյան ընկերությունների խմբի համագործակցությամբ, դպրոցներում գրանցելով վարքագծային փոփոխություններ, նվազեցնելով անառողջ սննդի եւ ըմպելիքների կիրառումը, արձանագրելով կաթի սպառման կտրուկ աճ ինչպես երեխաների, այնպես էլ ընտանիքի անդամների շրջանում։ Կաթը սեր է, ուժ եւ առողջություն։